Կարծացա ես Վարնավ Փամբուխչյանի հետ հանդիպեի եւ փորձենք կազմակերպել, որպեսզի իջներ քաղաքացիների հետ հանդիպեր, պատասխան տար մարդկանց, հրաժարվեց, ինձ փոխանցեցին, որ շատ խիստ աշխատանքային գրաֆիկի պատճառով 5 րոպե ժամանակ չունի տրամադրելու, չի կարող իջնել։ Ես խնդրեցի, որպեսզի լիազորի որևէ կոմպետենտ անձանց, որպեսզի նրանք իջնեն հանդիպեն, փաստորեն դա էլ հրաժարվեցին, ոչ ոք չի պատրաստվում իջնի մարդկանց հետ հանդիպել։ Այսինքն մեզանից հրաժարվում են, մեր հարցը ընդունեն, մեր խնդիրը հրաժարվում են ձեր խնդրով, որևէ մեկը իջնի ներքև ձեր հետ հանդիպելու։ Չէ, մեկը իրանք ընդմիջման ժամ ունեն։ Թող չասեն 5 րոպեն իրանց այդ խիստ գրաֆիկին չի խանգարելու։ Թող գործերը իրանց նենց կազմակերպեն, ոնց է մենք մեր գործերը նենց ենք կազմակերպում, որ ամեն ինչ ժամանակին պատշաճ կերպով կատարենք։ Թող իրան չափազանց հրատապ հարց է եւ կարելի է միանշանակ ժամանակ գտնել եւ իջնել մարդկանց հետ հանդիպելը, որտեւ այն պայմանները, որ մենք տեսել ենք տեղում, շենքային պայմանները, բնակ պայմանները, ուղղակի անմարդկային, անմխիթար վիճակ է ու մարդկանց անվտանգության Փլուզումը մի կողմ, շենքը ամբողջ հիմքը կոյուղաջրերով լցված ջրերը հոսում են, շենքից քարերը պոկվում են, դուրս են գալիս ու մարած, որ տների ներսերը խոնավությունից բորբոսնել են, մամռակալել են ու այդ պայմաններում երեխաներ են մեծանում, մարդիկ են ապրում, մարդիկ արդեն տարիքով մարդիկ բազմաթիվ հիվանդություններ ունեն, իսկ այդ երեխաները շատ շուտով ցավոք սրտի, եթե մնան այդ բնակարաններում, այդ հիվանդությունները իրենք էլ են ունենալու, այնպես որ այս հարցը խիստ հրատապ է եւ իշխանությունները ամեն ինչ պետքա ձեռնարկեն, որպեսզի քաղաքացիներին օգնեն, այս հարցը լուծում ստանա։ Հիմա Տիկին Ավետիսյան, իրանք մեզ դրդում են